Երբ որ ինքը ինձ ասել է, որ պետք է Տիրան Խաչատրյանին տալ ազգային հերոսի կոչում, որովհետև ինքը հիմա այնտեղ միջոցներ է ձեռնարկում, որպեսզի հակագրող կազմակերպի եւ այլն, դա պետք է որ քաջալերվի ման, ես չեմ էլ քննարկել։ Ասել եմ, եթե այսօր այդ պիտի անեմ ես, որպեսզի մենք ռազմիդաշտում հաջողություն ունենանք, ես դա կանեմ, քո ասածով ես դա կանեմ։ Եվ այսօր Տիրան Խաչատրյանը վերակենում, ասենք իմ հասեին, ամենավերջին բաներն է ասում, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Եթե Տիրան Խաչատրյանը գտնում է, որ ես այդ գնահատակը թող իրան տված ազգային հերոսի կոչումից հրաժարվի, որովհետև եթե արժանապատիվ սպա է, ու ինքը համարում է, որ այն մարդը, որ իրան հերոսի կոչման հերոսի կոչում տալու որոշումը ստորագրել է, միջնորդությունը ստորագրել է, եւ այդ մարդը ոչի բան չի հասկանում, ուրեմն ինքը պետք է հրաժարվի հերոսի կոչումից առնվազն։ Մենք բոլորս կհավատանք այդ բանին, այդ իր անկեղծությանը։